պատերազմի ժանուն ներքահաղական լարված իրավիճակը հելավերի ծերունու մտահոգությունից ելնելով միայն ձերնապահը մնացել հրապարակային ակտիվ քաղաքական որևէ դիրքորոշում հայտնելու բաժակցությունից գիտակցելով որ ցանկացած դժգոհության կամ քննադատության արտահայտության երկրապահը կներքաշեր ներքահաղական գործընթացների մեջ ինչը կարող է հանգեցնել անկախատեսելի հետևանքների ներքահաղական իրավիճակը հանգուցալուծելու Ժողովրդի կողմից նոր իշխանության ձևավորելու ընդունելու միակ ճանապարհը համարել եմ արտահերթ ընտրությունների անցկացումը, որին հնարավորինս նպաստել են այս ամիսների ընթացքում։ Լինելով Արցախյան հաղթական ազատամարտության զինվոր ու հրամանատար, երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ, անընդունելի եմ համարում անհասկանալի այս պատերազմում պարտվածի կարգավիճակի գիտակցման համակերպելը և ինչ է հարիչ է իմ ու իմ կողմից ղեկավարվող կառույցի անցած ճանապարհին ու առաքելությանը։ Նմա և այլ հանգամանքներից ելնելով, որոշել եմ չարաչադրել որպես թեկնածու 20 թվականի հունիսի 20-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին, մնալով հավատարիմ իմ ժողովրդին, երկրապահին ու իմ կոչմանը։